16 թվականին զինվորականներն են կանգնեցրել հակառակորդին։ Միշտ, եթե պետք է եղել, անհրաժեշտություն է եղել երկրում կարգ ու կանոն հաստատել, դա էլ են զինվորականները արել իրենց մասնակցությամբ։ Եվ այսօր էլ եկել է ժամանակը, որ զինվորականները երկիրը հանեն այդ վիճակից։ Որտեւ միակ մասնագիտությունը դա զինվորականի մասնագիտությունն է, որտեղ ինքը երդվելուց երդվում է, որ իր կյանքը պատրաստ է նվիրի հայրենիքին։ Ուրիշ այդպիսի մասնագիտություն գոյություն չունի։ Եվ միայն զինվորականը, որը որ եկել է մարտի դաշտից, դիրքերից, յուրահատուկ ձևի է սիրում իր հայրենիքը։